տենաս ինչքան ա 180 Մոնիկա ջան մի հատ կողնորոշվի 110 թե 80 Իսկ պարտադիրա դոշերը բացես նորան ես Ուղակի հագուստի վրա էլ շատ անհարմար ա Ես քո դոշերը նկատի ունեմ Պարոն Տաթևյանը կապրի Իհարկե կապրի Պարոն Տաթևյանի առողջությունն արդեն դեպի լավն է գնում Նա կարող է քայլել ու նույնիսկ խոսել Ուղղակի նրան շատ ստրեսի մի ենթարկեք քանի որ դեռ հիշողության հետ խնդիրներ ունի Կտակ մի հատ էլ ես պարոն գնդապետի սիրտը լսեմ Լավ ես գնամ երեկոյան նորից կգամ Արի ես քեզ կճանապարհեմ համ էլ ձեռքի հետ կտեսնեմ ինչ շորկա որ չեմ հագնում կտամ կհագնես Ալեքս, ինչի ես եկել։ Եկել եմ, որ մեր հարաբերությունները վերջնականապես հասկանանք։ Լսի, դու մի բանը քանի անգամից ես հասկանում։ Մի։ Բա ինչի եմ ես քեզ 8 անգամ ասում։ Չասեցի պապան կապակին վիկ ասեմ, որ ընկեր ունեմ, նորը ժամանակ նորմալ ընկերություն կանենք։ Տես, ես հիմա մի հատ միտք ունեմ։ Քանի պապա հիշողություն չունի, ես առաջարկում եմ գնանք իրան ասենք, որ ինքը մեր մասին արդեն գիտի, իր համաձայնությունը տվել է ու մենք արդեն ընկերություն ենք անում։ Գժվել ես, բա որ հետո հիշի, ուզում ես գանգ ուղեղի վնասվածքով տանենք հիվանդանոց։ Պապայիդ։ Չէ, քեզ, կտա գլուխդ կջարդի։ Իսկ կարող փախնենք։ Ալեքս, ուր փախնենք։ Տես, պապատ հիմա չի հիշում, որ 3 աղջիկ ունի։ Հենց ուշքի գա, մամատ կասի 2։ Կրկնում եմ, բա որ հետո հիշի ու գա հետևիցս։ Երբ որ գա, արդեն ուշ կլինի։ Մենք արդեն ամուսնացած կլինենք, ունենանք 2 երեխա, ինքը մեր տան դուռը կբացի կմտիներ, թորները մի անգամից կվազեն իր գիրկը, մենք էլ կասենք Արամ ձեզ շնորհավորում ենք, դուք վերջապես ունեք 2 տղա թոր, 2-ի անունն էլ ձեր պատվին դրել ենք Արամ, ինքը այդ փաստից կոգևորվի ու մեզ կընդունի։ Ալեքս, լսի դու պետք է ոչ թե դերասան դառնայիր, այլ ֆանտաստիկ ֆիլմերի սցենարիստ։ Դե հիմա գնա ու չգաս այնքան ժամանակ, մինչև ես քեզ չզանգեմ։ Ու կգնամ, բայց ես գիտեմ, ես մի օր իմ հեռախոսի էկրանին կարդալու եմ քո անունը, դու զանգելու ես ինձ ու ասելու ես, Ալեքս, հետ արի, բայց ես հետ չեմ գալու, որովհետև սիրում եմ քեզ, ինչպես ասում եմ, սիրում, սպաց թող, ես քեզ բաց եմ թողնում, լիլիթ, Այ որ սենց խաղայր կաստինների ժամանակ, ձորերը չեն իշի հերոստասերալում կարող է դեր ունեն այր։ Արամ ջան, քո սիրած երշիկներով բուտեր բրոտներից եմ բերել, դու ես երշիկներից սիրում ես, հիշում ես? Համել ասում են ես երշիկները հիշողության համար շատ լավա։ Արամ, որ քեզ սենց տեսնում եմ սիրտս կտոր-կտոր ալինում։ Այդ ես եմ մեղավոր։ Եթե ես Ալեքսին աղջկա շորեր չհակցնեի, հիմա դու ստեղ պարկաս չէի լինի։ Ճիշտ է, կարող Ալեքսը քո տեղը պարկաս լիներ, դու էլ բերթում նստած լինեիր։ Ու այդ կամերիտ բոլոր հանցագործները, ում դու ժամանակին բռնել ես, հավաքվեին քեզ լավ ծեցեին։ Ընգնեիր կոմայի մեջ, հիշողությունդ կորցնեիր։ Էհ, ճիշտ են ասում, որ մարդ ճակատագրից չի փախնի։
Հա, արա մի բան էլ էլի ասեմ, բայց մենակ խոստացի չես Ներվանյանը։ Ես քո բացակայության ընթացքում լիքը բիզնեսներ եմ մտածել։ Օրինակ շների բիզնես էի դրել, բարբր շուն, խուզած ունենք ձեր շներին։ Բայց դե գիտես, ես մենակ քաչալասնելուց եմ լավ, ու հիմա քաղաքի բոլոր բուծելները ճպլ ֆրֆռում են։ Լսի, այսօր էլ մի հատ բիզնես եմ մտածել, տունը ուզում եմ ռեստորան սարքեմ։ Կյանքս, դեմ չես, չէ՞։ Լռությունը համաձայնության նշան է։ Ապրես, Արամ ջան, ես գիտեի, որ դու ինձ կհասկանաս։ Արամ, դու ընդհանրապես բան չես հիշում։ Աննա, Ռոզ, աղջի առավոտ էլի հակել ես այդ լուրերի։ Հիմա եմ հավաքում, որ ամբողջ օրը խանութում խոսելու բան ունենանք սակով։ Եվ ինչ են ասում այդ լուրերով։ Աչքերս լույս են, չորրորդ հարկի Մարին են երեխայ ունեցել։ Նայեն, էլի՜ս լավ բան ասիր, աղջի, բերեմ խանութում տակդիր դնեմ, կծախվի։ Սակայն Մարտինեն ոնց որ շուն են սկսել պահել, հաճում է։ Այս ինչ լավ բան ես ասում, Ռոզ, բերեմ խանութում շանկեր դնեմ, կծախվի։ Սակո, մեկ էլ են 8-րդ հարկի Զոյա տատին ա մահացել։ Վա, վերջը մեռա։ Ինչ տատ բան ասիր, բայց կարելի է պսակ բերել դնել խանութում ծախելը։ Այդ տղա դու համուս ինչ ես է, ես ինչ բիզնես գաղափարներ ունես, դու գիտես ով ես, դու են խորովացի տակի մնացած են, ամենահամով վերջի ամոթի թիկեն ես։ Խորովոց եմ սիրում էդ քո կոմպլիմենտն է, ուշ կսետ հումա։ Աղջի, ուշ կսետ ալ ասեցի, իշեցի, չետանք դատ Արամի տեսակության։ Ալավ էլի սակո, 20 րոպե առաջ էին գնացել Արամին տեսակցելու։ Հա, բայց մարդը բան չի հիշում, էլ շուտ գնանք, աչքին շատ երևանք, որ ինքը հիշի, որ մենք իրա լավ հարևաններն ենք, ընկերներն ենք, ապագա խնամիներն ենք։ Հա, մի րոպե, դու են Մոնիկայի համար ես գնում ընդեղ։ Դա ավելի Ռոզ, ի՞նչ Մոնիկա, խորովան կնիկ ունեմ, ի՞նչ Մոնիկա, հիմա դու կնիկ չես, դու են խորովացի տակի են լավաշը, որ կա ես, էլ սոշնի յուղոցը ճապճապալով, այ էդ ես դու։ Սակո, ես ինչ ռոմանտիկ ես ցավը տանել։ Հե, էլ է տանկատ Մոնիկայի, Արամին, տենա, Արամին։ Սակո, տղի տեսեմ ես ա գրել։ Որ մեկնա։ Այդ այն մեկը նստած, այն մեկն էլ գրել չէ գիտի։ Տոլոսա։ Հա, Տոլոսա։ Ինչ ասում։ Փող ա ուզում։ Որ ու զարմանում եմ այդ տողում, որ այդ զարմը փորնի չանում, ես չեմ։ Հաստատ էլի միատ Ռոս լավ աղջիկ ա, սենց ջոգել ա, տարել ա, ռեստորան պատիվատվ է, փողը պրծել ա։ Կամ էլ ինչ-որ մեկին չերես Ալյասկա պտի մծներ Ամերիկա բռնվել ա, չէ։ Չէ, ես անգամ լուրջ ա, գրել ա, խնդրում եմ ինձ 100,000 ուղարկեք։ Հա, չէ, ուրեմն լուրջ ա, որ գրել ա, խնդրում եմ։ Հարի, հարի, գնա խանութ, տենանք ինչքան կարան քաղաք։ Վայ, այ քեզ բոլոնա։ Բոլոնա ա լինելու ու ահավոր կինո։ Չէ, սենց չի լինի, պետք ա ռեստորանի գովաստ պատվիրել, որ հաճախորդները գան։ Ալո, բարև ձեզ, գովազդային գործակալություն է, այո, ում հետ եմ խոսում։ Ջեյմս ջան, մենք նորաբաց ռեստորան ենք, Ալաջո, Ալաջո ռեստորանային համալիր, ծալած ունենք ձեր բոլոր անձեռոցիկները։ Ուզում եմ գովազդ պատվիրեմ ձեզ մոտ։ Մենք աշխատում ենք ամեն օր, առավոտվա ժամը 10-ից մինչև հոգնենք։ Իմիջայլուց շատ համեղ խոհանոց ունենք, հայկական, իտալական, վրացական, նայած կողքի խանութում այդ պահին ինչ են վաճառում։ Հա, մեկ էլ կենթանի երաժշտություն ունենք բակի կենթանիների կատարմամբ։ Կարձագանքեք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ըհը։ Ըհը։
Հեսա Ալան համեղ-համեղ կպատրաստի ու իրա հաճախորդերին կհյուրասիրի։ Բայց ինձ մատուցող ա պետք։ Բարև ձեզ սրտիկների, ես որոշել եմ դառնամ travel blogger, շուտով դուքի մեջում կտեսնեք վիդեոներ տարբեր հեռավոր ու անհայտ վայրերից, ես ձեզ ցույց կտամ նոր քեֆելյան աշտարակը, Աբովյան քաղաքի բուրգերը և մոնումենտի Դիսնելենդը, այնպես որ բաժանորդագրվեք իմ ալիքին, դրեք լայք, գրեք ու... Արփի, ինչի համար ես ինտետրը վերցրել ու մեջը սխալ բաներ գրել։ Նորը փչացրեցին եթերս, ինձ խայտ առակ արեցին հետևորդներիս մոտ, իրանք չգիտեմ, որ ես գրել գիտեմ։ Արփի, կրկնում եմ, ինչի համար ես ինտետրը վերցրել։ Բայց ինչի՞ց ենթադրեցիր, որ ես եմ վերցրել։ Որովհետև քո հետ կապված բոլոր դրվագների տակ գրած է, սիրելի պապա, ես նման բան չեմ արել։ Բայց այդ կարող ես չեմ գրել։ Արփի, մեր տան մեջ մենակ դու կարաս պապա բարի մեջ երեք հատ ուղագրական սխալ անես։ Ես էլ կհատ եմ։ Աննա։ Պոպճա, խես տեղերցդ վերկացել։ Աննա։ Պոպճա, ես Աննան չեմ, Արփին եմ, քո սիրած աղջիկը։ Յա դե բարև ձեզ։ Պապճան, ես եմ քո ամենասիրած աղջիկը ու իմ անունը Նարեա։ Աննա։ Պապ, քեզ լիքը բան ունեմ պատմելու, ես 6 ամսա մեջ սրա ինչ ապորին բան ասես չեն արել։ Աննայի մասին էլ լիքը բան ունեմ գրած, հեսա ամեն ինչ կկարդամ կլսես։ Պապճան, սրա մի լսի, ես հասակ մեծանա ոստիկանա դառնալու, դի գեների մեջ կա։ Արա, ես ինչ ես վերկացել։ Հենց հիմա արի տանեմ պարկացնեմ, ոչ։ Ե ինչի համար ես ինտետր վերցրել։ Ես առաջին անգամ եմ տեսնում։ Առաջին անգամ ես լուրջ ես ասում։ Ամեն անգամ Արփարին ձոքնի ռեստորանումս այսօր աֆիցիանտ աշխատի։ Մամ, ես չեմ ուզում աֆիցիանտ լինեմ։ Աֆիցիանտ չես ուզում, մատուցող եղի։ Ջոն, միշտ երազել եմ մատուցող լինեմ։ Նարե, դու արի տետրիտ մեջ ամրագրումներ կանես։ Այս տետրի մեջ բոլոր ամրագրումներն արած են։ Ժամանակը կա պապան դրանցով կզբաղվի։ Տոշնի հոր գեներ նա։ Բայց Ելի է կովես մարդը։ Աննա։ Արի, ատեղ Աննա չկա, արի, արդի քեզ եմ սպասում, արագացրա։ 8,990 ռոշի երիկում։ Ինչ-ինչ երիկում, որ տոլոյն ուղարկես։ Տոսկի մեր ապրելուն չի երիկում։ Սաքովոչ, պիտի կասայի փողերը հանենք։ Որ կասայի։ Են որ սևորվա համար էինք պահում։ Սաքո, սրա մեջ 100,000 պիտի լինի։ Ռոժան, բայց ես որ այդքան է սևոր չի, զգում ես մի քիչ սերիոտ ա, բեր պահենք սևորվա համար։ Ռո, մեր տղուն փողը պետք ինչ գնով էլ լինի, պիտի ուղարկես։ Լավ էլի, Ռո։ Սաքո։ Զգուշ, աշկե այդ պանի։ Ох, ուրս ավել։ Սկուշ, Ռոժան, սկուշ։ Ռոժան, ես հիմա քեզ ամեն ինչ բացատրեմ, Ռոժան, այդ ապրակտիլի առաքիչները, որ գալիս էին ամեն անգամ, ինձանից փող էին ուզում, ես էլ առևտուր այդքան արած չէ լինում, գորգորում էին վրես, վատ-վատ բաներ էին ասում, Ռոզ… Դու էլ մաներ տվել ես, հա? Չէ, քիչ-քիչ անե խմել եմ, նեղված էի… Ես չգիտեմ ո՞նց Սաքո տղա… Այդ փողերը այսօր հավաքես, որ ուղարկենք տոլոյին… Ո՞նց… Հանգի բոլորի փողերը ուզում։ Ո՞նց։ Բարի գալուստ, Ալաջեր ռեստորանային համալիր։ Մենք փրած ունենք ձեր սփռոցները։ Համեցեք։ Խնդրեմ, իսկ մատուցողը հիմա կմոտենա։ Կյանքս լավն է, չէ՞։ Հաստատ ավելի լավ է, քան անցած մարտի 8-ին։ Հա, բայց ինչ վատ էր, որ գնացել ենք ծով։ Հերիք է, երևանյան լճին ծով ասես։
Բարև ձեզ, դուք երևի մատուցողն եք, ձեզ ոնց դիմենք։ Աննա, շատ տարօրինակ է, բայց դա ձեր իրավունքն է։ Իսկ ինչ ունեք ուտելու։ Աննա, ճիշտ ասած ինքը մատուցողը չի, այլ էս ռեստորանի տերն է, ուղղակի մի քիչ հիվանդ է։ Նարի ջան, պապային արի ուղեկցի դուրս, թող մի քիչ մաքուրոտ շնչի։ Մատուցողը քիչ հետո կմոտենա։ Ալո Գրիշ ջան, Սակոնա։ Ո՞նց է որ Սակոն։ Որ ձեր շենքում ասում եք Կլյաուզնիկ Սակոն։ Ահա, տեղը բերիշ։ Գրիշ ջան, մեր խանութում 14,000 դրամ պարտ ունեք, պետք է խնդրեմ, որ 10 ցավը տանեմ։ Ինչ։ Մոսկվայում ես։ Ավելի լավ։ Այդի փեյո փոխացի։ Աշիկում ո՞նց։ Գրիշ ջան, նայ, քաշում ես հեռախոսիդ մեջ այդի փեյ հավելվածը։ Քո ռուսական քարտից փոխանցում ես իմ քարտին, համ միակամից կնստի, համ միջնորդավճարն է շատ ցածր։ Հայտղա թող բացադրեմ նոր փոխանցը, էլի։ Ապրես, ապրես ցավը տան, քեզ բարի խոպան։ Հա։ Յա, Արամ ջան, չեմ արսում, է, երեխեքը ոնց են, հալաս, ոնց է, սա խեշ, դու ոնց ես։ Աննա։ Ինչ։ Սակո ջաջա պապան ոչ մի բան չի հիշում, առավոտից մենակ աննայ է ասում, ուղակի դուրս ենք եկել մանգալում։ Վաբշե բան չի հիշում։ Էդ շատ լավ է։ Պարամ ջան, դու մեր խանութում 20,000 դրամ պարտքում ես։ Յա դե բարև ձեզ։ Սակո ջաջա, աչքիս մի բան խառնում եք։ Նախ 20,000 չի, 2,000 ա, երկրորդը դրամ չի, դոլար ա, և երրորդն էլ պապան քեզ պարտք չի, դու ես պապային պարտք։ Էդ ոնց նորը։ Հեսա պապան կդզվի, կհիշացնեմ, կգա կասի ոնց։ Այ, չէ, Արեջան, ես կատակում էի, ուղղակի ասացի մի հատ Արամիս մի քիչ ուրախացնեմ, ծրվի մորանա էլի, որ ինքը չի հիշում։ Դուք ստեղ լավ մնացեք, ես գործեր ունեմ։ Տոլո ջան, տղես, այդ փողը ուղարկել են, ցավը տանեմ։ Կարաս գնաս տանաս։ Տոլո, բալես, մենակ ինձ ճիշտ ասա էլի, այդ փողը ինչի՞ դա պետք։ Ո՞նց է մարտիոտի մամային նվերեմ անելու։ Տո, ապուշ լակոտ, սախ քաղաքը խառնել ենք իրար, որ մենք քեզ փող ուարկենք, ինքը մամային նվեր է առնում։ Մամայի ցկի ես նվեր չերեմ, Գեգեր։ Ում քաշեց ես, չեմ հասկանում։ Չէ, Ռոզինց հաստատ դավաճանել է տապորի հետ։ Սիրելի հաճախորդներ, այս չիպսերը մեր ռեստորանային համալիրի կողմից ձեզ հյուրասիրություն, քանի որ դուք մեր առաջին Անդրանիկ հաճախորդներն եք։ Ինչ կցանկանաք Անդրանիկ ջան։ Ե, բայց ես Սուրենն եմ։ Ոնց, բա մաման ասեց Անդրանիկն եք։ Լավ, դուք մեր առաջին Սուրեն հաճախորդն եք, ինչ կցանկանաք։ Լանգետ ունեք։ Հիմա ճշտ եմ։ Ալա, ալա, ալա։ Այո, արփի, ալան լսում է։ Ալա, մենք լանգետ ունենք։ Իհարկե ունենք։ Ալա ջո ռեստորանային համալիր, ծեծած ունենք ձեր լանգետները։ Շատ լավ հասկացած ես, այո ունենք։ Կներեք, իսկ երաժշտություն չկա։ Հիմա կլինի Մայրի։ Չէ, նկատի ունեմ, երաժշտություն կմիացնենք։ Հիմա միացնեմ։ Բայց ինչ տարօրինակ ռեստորանը։ Հա, բայց նախանցյալ տարվանից լավ չի։ Հա, ավելի լավ է, սենց քան գնանք քյավառ կրուասան ուտելու։ Ես ինչ աստեղ կատարվում։ Այսօր մեր տունը ռեստորան է։ Իսկ պապան տեղյակ է։ Իհարկե տեղյակ է։ Ու ինչ ասել։ Ոչ մի բան, սուսուպուս համաձայնվել է։ Լավ, իսկ ինձ ինչ եք տալիս ուտելու։ Նստեք հիմա, մեր մատուցողը կմոտենա։ Բարև ձեզ, հարգելի հաճախորդ, բարի գալուստ Ալաջո ռեստորանային համալիր։ Փաթաթած ունենք ձեր տոլմաները, ինչ կցանկանաք։ Նորմալ ընտանիք։ Պապա, խոր ոնց չես հիշում, մենք էս բակում ամեն օր ֆուտբոլ էինք խաղում։ Աննա։ Չէ, մոռացի Աննային, հիշի Ռոնալդոին, Մեսին, լավ գոնե Չանչարևիչին։ Աննա։ Լավ, բա ես ինչ անեմ, որ դու հիշես։ Պապ, նայն, ես գնդակա, սրանով ֆուտբոլ են խաղում, դու ես ինձ սովորացրել աչով ու դարանեմ, նայն։ Սակո ջաջա, Ռոզա ջաջա! Կներեք, իսկ սա ինչ գինի է։ Կարմիր։
Նկատի ունեմ, որտեղ է աճեցված։ Գինին չեն աճացնում, գինին լցնում են, ի՞նչ ժողովուրդը, ձեզ բարի ժամանց։ Ես ձեր հաշիվը, թե ավճարի մասն եմ չմոռանաք։ Ինչ հաշիվ, Արփի, ինչ ես խոսում։ Ձեր կերածի հաշիվը։ Ես ոչ մի բան չեմ վճարելու։ Այդ դեպքում ես ստիպված եմ դիմել կտրուկ քայլերի։ Ալո, ալո։ Այո, ասում եմ, հաճախորդը չի ուզում վճարի հաշիվը։ Այդ ով չի ուզում վճարի հաշիվը։ Իսկ մտածել եք ինչ կլինի, եթե հարկայինի իմանայս ապորինի բիզնեսի մասին։ Լավ։ Համարեք սա ռեստորանի կողմից հյուրասիրություն։ Համարեցի հյուրասիրություն։ Թող Աստված ձեր երեխաների դեմը բերի, մայրիկ ջան։ Արփի, ես կլյաուզնի գործտվողի դեմքը հիշի, այն ռեստորան չթողես։ Կներեք, մեր լանգետը երբ կլինի։ Ծեծում ենք, հիմա կբերենք։ Մոնիկա ջան, շնորհակալ եմ, որ համաձայնվեցիր ինձ հետ ընթրես։ Շնորհավոր քո մարտիութ։ Մերսի շատ, Կարեն ջան, բայց իսկապես սրա կարիքը չկա։ Չէ, խնդիր չկա, Մոնիկա ջան, ուղղակի մոբայլ սենտրում ակցիա է։ Մինչև ապրիլի 12-ը գնելով սմարթֆոն ստանում ես նվեր, անլար ականջակալ կամ լիցքավորիչ։ Էնպես որ կանանց միամսյակի կապակցությամբ ես էլ եմ նվեր ստացել։ Բայց հեռախոսով չեմ սահմանափակվել, ես ուրիշ նվերել ունեմ քո համար։ Բանաստեղծություն եմ գրել քո մասին։ Ջունգլիում ենք ես ու դու, տեսանք օձ ու կակադու, տեսանք փիղ ու գետաձի ու բնիկ աֆրիկացի։ Հանկարծ վագրը թռավ վրաս, տապալեց ինձ իմ տեղից, ուզում էր նա տար ինձ վնաս, բայց դու բռնեցիր վագրի վզից, ես գոռացի, ուտեմ քո դուխը, Մոնիկա, պտտիր վագրի գլուխը։ Ինձ թվում ա, որ նվերը արդեն բավական ա։ Ճիշտ ասած, ինձ էլ էր տենց թվում։ Լավ, արի գնանք ընթրենք։ Բայց դու ասացիր, որ մենք ռեստորան ենք գնում։ Ինչի ենք եկել պարոն Տաթևյանի տուն։ Տիկին Ալան ռեստորան ա բացել, ասում են շատ լավ ռեստորան ա։ Շատ բաց ռեստորան ա։ Անցած տարի մարտիոցին հաստատ ավելի լավ էր։ Հլարկեն ենք ինչ կա։ Դոնոլայա լինելու ու ահավոր կինո։ Ոխեր, ես ձեզ ասել է չէ, որ պարոն Տաթևյանին շատ անհանգստացնել չի կարելի։ Ինչ եք թողել քայլի, առավել եւս ֆուտբոլ խաղա։ Դե, ասեցինք դուրս գա, դուրս մի քիչ մաքրոջ են չի։ Աննա։ Ինչ? Ինչ ասեց? Աննա։ Լիլիթիս ընկերուհին ա, շատ էր սիրում իրան։ Ամբողջ օրը իր անունն ա տալիս։ Աննա։ Բայց դա շատ լավ ա, դա նշանակում ա, որ պարոն Տաթևյանը ինչ-որ բան ա հիշել, շտապ կանչեք էստեղ Աննային։ Չէ, ինչ կարիք կա, Աննան պետք չի որ գա։ Ոչ, ես պնդում եմ, որ Աննան էստեղ կա։ Աննան միակ աղջիկն ա, ում պարոն Տաթևյանը հիշել ա։ Մենք պետք է օգնենք, որ նրա հիշողությունը հետ գա։ Չէ, ես ոչ մեկին էլ չեմ կանչի։ Լիլիթ, արի առանձին խոսելու բան ունենք, արի։ Մոնիկա ջան, դու բժշկական ու՞մ ես սովորել։ Այո։ Հա չնայած որտեղից պետք է այսքան իմանայիր։ Իսկ ձեր կուրսում հնդիկ առաքիչներ կային։ Մամա մոռացի, բաց արվում ա։ Ես Ալեքսին չեմ զանգելու։ Ես Ալեքսին ասել եմ, որ չգա, չան հանգստացնի ինձ, կռվել ենք։ Հիմա ինչ ուզում ես զանգեմ ասեմ, արի, մի ատել Աննայի շորերով։ Դե մի զանգի, թող հորդ վերջի խոսքը Աննան լինի։ Էտա ուզածդ։ Բա որ ասում էի դու ինձ կզանգես։ Ալեքս, խնդրում եմ, պիտի գաս մեր տուն, շատ լուրջ բան ա եղել։ Յա, առավոտ ասում ես գնա, հիմա ասում ես արի, կարող ա գիտես շտապ օգնություն եմ, երբ զանգես գա։ Թող ես կխոսեմ։ Ալեքս ջան, խնդրում եմ, Արամ ուզում ա քեզ տեսնի, ավելի շուտ Աննային։
Չէ, Տիկինալը, ես Աննայի շորերը չեմ հագնի։ Տղա ջան, խնդրում եմ ես քեզ, Արամի մոտ նոր-նոր հիշողությունը վերականգնվում, այնքը չէլ հիշում սկի, Աննան աղջիկ էր, տղա էր, ուղղակի բժիշկը ասել է առաջինը ում անունը տվելա, թող նրան տեսնի։ Խնդրում եմ ես քեզ, Աննային վերցրու, արի մեր տուն, թող այդ մարդը տեսնի, հանգիստ քնի, հա։ Լավ, Տիկինալը, բայց մենակ ձեր խաթր։ Ապրես, տղես, ապրես։ Էդ ի՞նչ ես անում, Նարե։ Ծայնագրում էի։ Ինչի համար։ Պայքանը ո՞նց հասցնե տետրիզ մեջ գրել։ Մամին չեղա, ռեստորանում լիքը հաճախորդ կա։ Արդի ասա, մենք փակվել ենք, էլ ռեստորան չենք։ Դու ի՞նչ ենք։ Հիվանդանոց։ Ալա Կլինիկս։ Դրած ունենք ձեր վիրակապերը։ Լավ, մամ, արի գնանք պապայի մոտ, հա։ Այ։ Ես ձեր կանրադառնամ։ Դոնոլայա լինելու ու ահավոր կինո։ Աննա, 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 կարող է պապային պատասխանենք։ Ինչ պատասխանենք, ինչ ասում ենք, ասում է Աննա։ Եկեք խաղ խաղանք։ Ինչ խաղ։ Նայեք, պարոն գնդապետ, ես հիմա ձեզ անուններ եմ ասում, դուք այդ անվան վերջի տառով անուն եք ասում։ Մարիա, Աննա, Անժելիկա, Աննա, Արիանա, Աննա, Միրո, բես եմ խաղում, Արմեն, Աննա, կրվեցիր Արամ ջան, Մամ, Կարեն, հանգստացի, Աննա, դե մի բան ասա էլի, բարա ձեզ Արամ ծածյա, Ահան, հիշեց։ Տեսեք, նրա հիշողությունը հիմա վերականգնման փուլում է։ Եթե նկատեցիք, նրա դեմքին ժպիտ է հայտնվել, իսկ դա նշանակում է, որ Աննայի վերաբերյալ շատ լավ հիշողություններ են առնացել։ Ու եթե այսպես շարունակվի, նա շուտով կսկսի հիշել։ Ու սա շատ նորմալ է, եթե նա անընդհատ անուններ տա ու մոռանա։ Դա միայն դրական արդյունք է։ Աչքիս վատ հիշողություններ են արտացել։ Արամ ջան, դες բան չանես։ Չէ։ Արեն, ինչ ես անում։ Աննային են փակում կինոներում, սենց են անում։ Պարոն գնդապետ, զաժիգալ կա, արեք իմով փորձեք։ Այ քեզ լրբուշկա։ Ես նրան սրսկեցի, ինքը էլ է սպահի չհիշի։ Որ խնդրեմ, ինձ էլ կսրսկեք։ Ոնց բաց Արամի վիճակը տեսար ինչ մեղք ես։ Հա, ասա քո էլ մի ասա խղճի զրան են ծանրանըստը լսի, բայց երբ Արամը լավանա, իրան պտի ասենք, որ փողոցից մենք ենք իրան տուն տարել։ Անպայման, անպայման։ Վեր ես արել, Սակու ջան։ Դու չայ աղջի գժվել ես, ես հո ղզիկ չեմ տես բաներ անեմ, եսի հաստատ տոլոյի ուղարկած նվերը կլնի։ Չէ, հասկացա, տոլոն մեզից փող ա ուզում, որ ինձ նվեր ուղարկի։ Ինձ ես ասում, այդ եզին կասես, որ տենաս, էլ պաս տենանք ինչ է։ Եհո, տոլոս, Մամ ջան, նվերից դուրս չեկա։ Դու նվեր նուր այդտեղ ա։ Նվերը ես եմ, Պոմ ջան։ Ես Դոնոլայա լինելու ու ահավոր կինո։